Ես ԿՊԱ-ական եմ կոնկրետ։ Գնացեք թուրքերեն սովորի։ Ինձ չի հետաքրքրում քաղաքականությունը։ Ոչ մի լավ ակնկալիք չունեմ։ Նոր ձևավորված ազգային ժողովին հետևում եք։ Ոչ։ Ինչու՞։ Չեմ ուզում։ Ոչ։ Ինչու՞։ Ընդհանրապես քաղաքականությանը չեմ հետևում։ Մի քիչ հետևել եմ։ Ում խոսքն եք հավանել, ում ելույթը։ Ես ԿՊԱ-ական եմ կոնկրետ։ Ական չեմ, կողմնակից եմ, այդքան բան։ Չէ։ Ինչու՞։ Դե հետաքրքիր չի ինձ որովհետև։ Իսկ որ պատգամավորին ծանոթ եք, նրա գործունեությամբ։ Ոչ մի մեկին, ես նոր-նոր եմ ստեղ, ոչ մի մեկին էլ ծանոթ չեմ։ Հետևում եք ազգային ժողովին։ Չէ։ Չէ, ճիշտ ասած։ Ոչինչ։ Ում ելույթն եք հավանել։ Ում ելույթը։ Այո, որ պատգամավորի ելույթն եք հավանել։ Հələ ոչ չեմ հավանել։ Իսկ որ պատգամավորներից Ազգային ժողովի նախագահ նոր դրել է, լավ տղա է։ Ռուբեն Ռուբինյանը։ Այդ որ ասում է թուրք ա, ես եմ ինչ այդ, ստից բաներ են։ Հիմա ոչ մի բան, պոլիտիկայով չեմ զբաղվում։ Չէ։ Ինչու՞։ Ժամանակ չունեմ։ Իսկ որ խմբակցություններից սպասելիքներ ունեք, որ պատգամավորից։ Ճիշտ ասած, ես քաղաքականությամբ չեմ հետաքրքրվում, չեմ զբաղվում, դրա համար չեմ կարող ձեզ լիարժեք պատասխանել։ Պատգամավորներին ծանոթ եք, ում ելույթը հավ։ Որոշակի, ինչքան որ ցույց են տալիս հեռուստացույցում։ Ումից ակնկալիք։ Ումից ակնկալիք։ Գնացեք թուրքերեն սովորի։ Ես վերջերս չեմ հետևում, որտեվ զբաղված եմ եղել։ Իսկ որ խմբակցությունից, որ պատգամավորից սպասելիքներ ունեք, որ կարդարացնի ձեր։ Ճիշտ ասած, չգիտեմ, չեմ կարող ասել։ Ծանոթ եք նրանց, նրանց գործունեությանը։ Դե որոշ չափով ծանոթ ենք, բայց դեռ դե, որոշ բաներ արվում ա, լավ բաներ, բայց դեռ հələ չենք տեսնում, որ ժողովրդի համար ինչ որ մի լավ բան լինի։ Ումից եք գոհ, օրինակ։ Ես չեմ կարող ասեմ, ճիշտ ասած։ Չեմ կարող ասել, ես հյուր եմ այստեղ։ Չեմ հետևում, որովհետև ոչ մի լավ ակնկալիք չունեմ։ Նոր ուժերը, նոր պատգամավոր է Նարեկ Կարապետյանը, գուցե իրենից ակնկալիքներ ունեք։ Ունեմ։ Նարեկ Կարապետյանից։ Այո, այո։ Ինչ կփոխի, ինչ նախագծեր առաջ կբերեն ձեր։ Ամեն դեպքում գոնե Հայաստանը կմնա։ Ինչու՞։ Չեմ հետևում ընդհանրապես։ Չեմ հետևում, ճիշտ ասած։ Դե ակնկալիքները ոնց որ բոլորը ուզում ենք, որ հանգիստ իրար շուրջ ապրենք։ Բացարձակապես չեմ հետևում, ինձ չի հետաքրքրում քաղաքականությունը։ Ումից ակնկալիք ունեք, որ պատգամավորից։ Ոչ մեկից։